ռոբեր փչում էին, բազմաթիվ վիրավորներ, կան զոհեր, այն էլ այս ծանր պայմաններում, երբ որ պետությունը գտնվում է հոգեվարքի մեջ, ինչ ասեմ։ Ստեփանակերտ Ասկերյան ավտոճանապարհի հարակից տարածքում բենզինի պահեստում երեկոյան տեղի ունեցած պայթյունի պատճառների մասին պաշտոնապես դեռ ոչինչ չի հաղորդվել։ Հայտնի է, որ տարբեր աստիճանի այրվածքներ է ստացել 290 մարդ, 7 տուժածներ մահացել են, հիվանդանոցում կա 13 չճանաչված մարմին։ Բազմաթիվ անձինք անհետ կորած են համարվում, քանի որ պայթյունի հետևանքով այրվել են, հաղորդել է Արցախի տեղեկատվական շտաբը, առանց հստակեցնելու, թե խոսքը կոնկրետ քանի մարդու մասին է։ Արցախի նախկին պետնախարար Արտակ Բեգլարյանը մինչդեռ երեկ խոսել է բազմաթիվ ականատեսների հետ և նրանց հղում անելով նշում է, որ կրակից մոտ 100 մարդ է մոխրացել։ Այս տեղեկությունը սակայն պաշտոնապես չի հաստատվել։ Հաշվի առեք, որ մեծ մասշտաբի արդեն է եղել պայթյուն և վրդեհ, ինչքան հասկանում եմ տարբեր տվյալների պատմելուց, տասնյակ տոննաներ բենզինի մասին է խոսքը, մի քանի խոշոր տարաններում իրար կողք գտնվում։ Իսկ հստակ տվյալներ ունենք այդ պահին քանի մարդ է եղել այդ հերթերում, 290-ը հիվանդանոց են տեղափոխվել տարբեր այրվածքներով։ Ունենք, բայց ականատեսները ասում են 100-ավոր, նույնիսկ ականատես կար, որին ասում են 1000-ից ավելի։ Պաշտոնական մարմինները պետք է շատ արագ հաշվառեն անհետ կորածներին, հարազատների ահազանգերի հիման վրա, ըստ դրա կողմնորոշվեն, թե քանի հոգի պոտենցիալ մահացած կլինի, որովհետև ըստ մասնագետների բժիշկների հետ եմ խոսել այդ թեմայով և ըստ ականատեսների, այնտեղից նույնիսկ աճյունի մարմնի մնացորդներ հնարավոր չի գտնել, այսինքն ամբողջությամբ մոխրացել են կրակի մեջ, իսկ դա նշանակում է, որ որևէ ձևով հնարավոր չի ոչ քանակ իմանալ, ոչ էլ նույնականացնել մարդկանց։ Աջան մարդը տղաս միասին ես մի դեմր սանի կնալա իրենքը միշտ միասին ես։ Երեկ տեղի ունեցած պայթյունից 100-ավոր մարդիկ են տուժել այն պատճառով, որ վարելիք ստանալու նպատակով Արցախում երկար հերթեր են գոյացել։ Ադրբեջանի ռազմական հարձակումից տուժած ու անօգնական վիճակում հայտնված արցախցիները ժամերով հերթ են կանգնում, փորձելով բենզին հայթայթել իրենց վտանգված հայրենիքը արագ լքելու և Հայաստան տեղափոխվելու նպատակով։ Թե որն է եղել պայթյունի պատճառը, Արցախի նախագահի խորհրդական Դավիթ Բաբայանը միանշանակ ասել չի կարող։ Նրա խոսքով ըստ երևույթին տեղի է ունեցել անփութություն, հստակ պատասխան տալու համար պետք է հետաքննություն կատարվի։ Արդյոք բացառվում է ահաբեկչության հնարավորությունը։ Արցախի նախագահի խորհրդականն ասաց, որ մասնագետները պետք է այդ հարցին պատասխանեն։ Հիմա տեղում մարդիկ կան պատմում են, որ անփութություն է եղել, բայց պետք է այս վիճակում հետաքննություն լինի, մենք արդյոք ի վիճակի ենք դա անել։ Ազարում է խնդիր կա։ Արցախի նախկին պետնախարար Արտակ Բեգլարյանը նույնպես պայթյունի հավանական տարբերակ է համարում անփութությունն ու անկառավարելիությունը։ Բնականաբար չի կարելի բացառել նաև հնարավոր այլ տարբերակներ։ Այդ թվում ահաբեկչությունը։ Բնականաբար կարծում եմ պաշտոնական մարմինները պետք է դա էլ հաշվի առնեն։ Պայթյունից ծանր այրվածքներ ստացած արցախցիներին ողջ օրվա ընթացքում տեղափոխել են Երևանի բժշկական կենտրոններ։ Մինչ այդ տուժածներին առաջին օգնություն են տրամադրել Ստեփանակերտի 2 բուժ հաստատություններում և Իվանյանի ու Ռուս խաղապահների բուժկետներում։ 9 ամսվա բլոկադայից, ապա Ադրբեջանի սեպտեմբերի 19-ի հարձակումից հետո Ստեփանակերտի հիվանդանոցները չափազանց ծանր պայմաններում են աշխատում, ոչ միայն դեղորայքի, այլև մասնագետների պակաս կա։ Նախկին պետնախարար Արտակ Բեգլարյանի խոսքով բժիշկների մի մասը արդեն լքել է Արցախը։ Քաոսային այս իրավիճակում բազմաթիվ քաղաքացիներ շարունակում են մնալ Ստեփանակերտի օդակայանում Արցախից դուրս գալու հույսով։ Արցախցի Միկին, որ անվտանգության նկատառումներով խնդրեց չհրապարակել ոչ անունը և ոչ էլ տեղանքը, մեր զրույցի պահին հացեր թխում, որ տանի օդակայանում ապաստանած սոված երեխաներին։ Անտերության մատնված են երեխեքը, տկլոր, սոված արդեն 10 օր է։ Երեկվա պայթյունը ավելի է վատացրել վիճակը, դա նկարագրելու չէ։ Անձրևն էլ գիշերը եկել, այդ երեխեքին լրիվ թրջել է։ Չեմ հասկանում, ոնց են փրկվելու այս ամենից։ Շարասյունն էլ անծայրածիր է։ Չգիտեմ, երբ կկարողանան դուրս գալ, պատմում էր հուսահատ կինը։ Արցախի շրջաններից ու գյուղերից տարհանումը շարունակվում է։ Մեծ շենն արդեն ամբողջությամբ դատարկվել է։ Համայնքի 80 բնակիչները դուրս են եկել իրենց տներից։ Համայնքապետ Դավիթ Դավիթյանն ասում է, վերջինը 3 ինքն է լքել հայրենիք գյուղը։ Մարդատար փոքր մեքենաներով դուրս են եկել։
ունեցած բան ամեն ինչ թողել են դուրս եկա։ Անասունա, մեղուները, տան ապրուստա, բոլորը թողել են։ Առաջին անհրաժեշտ շորեր, մորեր եկալել են դուրս եկա։ Իսկ ինչ են ասում, վերադառնալու ինչ որ հնարավորության մասին խոսել են, թե չէ։ Ո՞վ ասի, ո՞մ ասի։ Տես մարդկա որ ասի։ Սա վերջն է։ Արցախը միշտ ավիտենական գնաց կործրինք, դավաճանեցինք։ Մայր Հայաստանը իր ձագուկին դավաճանեց։ Նույնիսկ կենտանական աշխարհը նման բան չկա։ Արցախը միայն դասագրքերում կամ պատմության գրքերում կկարդան։ Բայց սպասեք, հաջորդս Յունիքն է։ Արցախի եղցահողը նույնպես ամբողջությամբ դատարկված է։ 150 բնակիչները արդեն լքել են գյուղը։ Համայնքապետ Արտակ Հակոբյանը, որն արդեն ապաստանել է Աբովյան քաղաքում, պատմում է, որ գյուղն ադրբեջանական հարձակումից լրիվ գետնին է հավասարվել։ Իսկ կարողացան մարդիկ գոնե ինչ-որ մի բան վերցնել իրենց հետ, թե ամեն ինչ։ Բացարձակ ոչ։ Նույնիսկ մարդկեր, որ մաշիկներով աղել, մենակ այդ վիճակով դուրս է եկել։ Որտեղ գյուղը այնպեսի վիճակում էր, այս պահին մի հատ ոչ տուն կա, ոչ ընդհանրապես փողոց կա, ոչ ճանապարհ կա, ոչ դպրոց, ոչ համայնքապետ առան, լրիվ ամեն տան վրա պասը արկա ընկել։ Իսկ ռուս խաղապահներ չկային այդ պահին մորով։ Կային, կային, այո, իհարկե օգնում էին, ասում էին, մեզ հրաման չունենք ձեզ օգնելու։